հավատարմությունը կարծանալով երկրի համար։ Ստեղծելիս միանի գանխիտ մոնոպոլիա և կովանալության տակ գործող օլիգարխների միջոցով թալանում ես ազգը։ Երիտասարդները չեն ավատում և չեն վստահում քեզ։ Հիմա ու քեզ կոչ ենք անում, որ դուրս գաս և որպես տղամարդ տեսնես, թե ինչպես են երիտասարդները կարմիր քարտերը շպրտում երեսին։ Դու պետք է պատասխանտաս, պատասխանտը դուրս արի և ասա, թե ինչու Հայաստանում թաք լույսը, գազը, անուրը, շաքարը, գազը, բենզինը, ով պետք է կարգավորի այս հարցերը։ Մենք չենք ավատում և չենք վստահում քեզ։ Ասենք ասվել, նու երկրի մեջ էլ ասված, թե ինչու է այս սոցիալական ծանր վիճակում Հայաստանում թանկ, ասենք գազը, լույսը, ալյուրը, շաքարավազը, բենզինը, ու համեմատական կարգով, որ վերցնում ենք ասենք բոլոր երկրների հետ, ինչքան որ պետք է լինի ու ինչքան է, շատ ասենք մեզ թվային տարբերություններ կա, մենք պետք է ասենք հասկանանք, թե ինչի համար այդ ամեն ինչը, մենք գալիս ենք այստեղ, ասում ենք, որ դուրս գա պատասխան տա, քանի որ ասենք հստակ գիտակցում ենք, որ ես ամբողջ ասենք ես մոնոպոլիայի գլխին ինքն է կանգնած, դրա համար մենք չենք ճանաչում իր որպես նախագահ, մենք եկել ենք այստեղ, որովհետև գիտենք, որ ասենք այդ մոնոպոլիայի ղեկավարը ինքն է, այդ բանդայի ղեկավարը ինքն է, դրա համար ենք եկել այստեղ։ Անուն ազգանուն ասեք, անուն ազգանուն ասեք, խանգարում եք, անուն ազգանուն ասեք, անուն ազգանուն ասեք, բահամրոս, նստի ավտոն շուտ արա, չենք, հա կշի ես ազգանուն ասեք, նկարում եմ թո, մի նկարի ասեք, հոմ ասեցի նկարում եմ, Bye-bye.